Եւ հաւատացեալների բազմութիւնը մէկ սիրտ ու մէկ հոգի էր, եւ նրանցից ոչ ոք չէր ասում, թէ իր ինչքերը իրենն են, այլ ամէն ինչ նրանց համար հասարակաց էր։ Եւ առաքեալները մեծ զօրութեամբ վկայութիւն էին տալիս Տէր Յիսուս Քրիստոսի յարութեան մասին, ու նրանց բոլորի վրայ մեծամեծ շնորհներ կային, եւ նրանց մէջ ոչ ոք մի բանի կարօտ չէր, որովհետեւ ովքեր գիւղերի կամ ապարանքների տէր էին, վաճառում էին դրանք եւ վաճառուածի գումարը բերում ու դնում էին առաքեալների ոտքերի առաջ, եւ նրանք բաշխում էին իւրաքանչիւրին, ում ինչքան պէտք էր լինում։ Յովսէփը, որ Ղևտացի էր, ծագումով կիպրացի, որը առաքեալներից Բառնաբաս կոչուեց, որ թարգմանւում է Մխիթարութեան որդի, մի արտ ունէր, նա վաճառեց այն եւ գումարը բերեց դրեց առաքեալների ոտքերի առաջ։